ՀԱՕՔ նախագահ Գագիկ Ծառուկյանն աշխատանքային այցով գտնվում էր Հանրապետության երկրորդ քաղաքում։ Այցելության նպատակը մեկն էր՝ տեղում ծանոթանալ կառուցվող նոր մարզադպրոցի շինարարական աշխատանքներին, տալ համապատասխանեցություններ ու հանձնարարականներ աշխատանքն առավել արագ ու արդյունավետ ավարտին հասնելու համար։ Հիշեցնենք, որ մարզադպրոցը սկսվել է կառուցվել մի քանի ամիս առաջ, երբ Գագիկ Ծառուկյանը գյումրեցի մարզիկների հետ կայացած հանդիպման ժամանակ, ծանոթանալով օլիմպիական հերթափոխի մարզադպրոցի վատ պայմաններին, հանձնարարեց անմիջապես սկսել նոր մարզադպրոցի շինարարությունը։ Այս տարի արդեն կսկսենք դպրոցի շինարարությունը այդ քոլեջում, քանի որ դա օլիմպիական է։ Եթե դուք այդ պայմաններում եք կարողացել այդպիսի արդյունքներ տալ, առավել ևս, առնվազն 15 օրից արդեն այդ շինարարությունը կսկսի, որ կարողանաք դուք մեր երեխաներին կրթեք, դաստիարակեք, մարզեք, կարողանան նրանք ամբողջ աշխարհով մեկ մասնակցեն և մեր հայազգի պատիվը մարզաշխարհում բարձր պահեն։ Ընդամենը մի քանի ամիս առաջ գյումրեցիներին տված խոստումն արդեն իրականություն է։ Մեր խոսքը գործ է, կարգախոսը արդիական է նաև սպորտի ոլորտում։ Ամիսներ առաջ այս տարածքն ամբողջությամբ հողին էր հավասար։ Շինարարական աշխատանքները սկսվեցին այս տարվա ապրիլին և շատ կարճ ժամանակահատվածում 6000 քառակուսի մետր տարածք ունեցող մարզական քոլեջը, որը շահագործման է հանձնվելու 2013 թվականի սեպտեմբերին, ունենալու է բռնցքամարտի և ծանրամարտի մեկական և ըմբշամարտի երկու բարձրակարգ մարզադահլիճ բոլոր հարմարություններով։ Ունեն մենք 5 հատ պարապելոտեր, 5 մարզաթեր։ Այո, 5 մարզաթեր նորմալ պարապելոտեր։ Այո, հենց դա։ Ամեն մեկ իր համար առած։ Մեր երկու դալիճ ստեղ է երանգին է, գլասիկ օրնիկներ է։ Շտանգ են գերնի առաջի հարկը, երկրորդ հարկը բոքսն է։ Ողջունելով Գյումրեցի անվանի մարզիկներին, ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը մեկ անգամ ևս նշեց, որ Գյումրին մարզական լավագույն ավանդույթներ ունեցող քաղաք է եւ որ հաղթանակների առյուծի բաժինը հենց այս քաղաքի մարզիկներն են ապահովում։ Սիրելի մարզաշխարհի ներկայացուցիչներ, ես այսօր եկա դպրոցի վիճակը տեսնելով, քանի որ անցյալ այցի ժամանակ ձեզ խոստովեցի, որ մենք կունենանք նոր դպրոց, տեսնելով մեր գյումրեցիների այն հաղթական պահվածքը, մոտեցումը, որ միշտ մրցումներին մեր ազգի պատիվը մարզաշխարհում բարձր են պահել գյումրեցիները, մեծամասնությամբ իհարկե։ Դրա համար այսօր մի հատ լավ դպրոց ունենալու համար, ոնց ասեցինք, հիմքը դրվեց այս տարի, շենքը պատրաստ է, եկող տարի արդեն բացումը կանենք իր բոլոր հարմարություններով։ Եվ ամենակարևորը իմ ցանկությունը, որ 10 տարի, 15 տարի հետո, որ օլիմպիական չեմպիոն, աշխարհի եվրոպայի չեմպիոն լինի, ես մեծ մարդ լինելով տեսնեմ, որ այո, իմ կառուցած դպրոցում արդեն օլիմպիական չեմպիոն կա, որ ամենակարևորը ամեն մարդ կարողանա իրեն լավ զգա իր կատարած գործի համար։ 350 աշակերտ ունեցող մարզական քոլեջը կունենա նաև հյուրանոցային համալիր, ինչպես ասում են, որտեղ պայմաններ, այնտեղ արդյունքներ։ Եվ հենց այդ ոգևորությամբ էլ գյումրեցիները խոստանում են Գագիկ Ծառուկյանին, որ տարիներ հետո մարզական այս դափնոցից դուրս կգան աշխարհի ու Եվրոպայի առաջնությունների հաղթողներ և օլիմպիական խաղերի նոր չեմպիոններ։ Մարդ, որի ասածը, խոսքը և գործը համապատասխանում է իրար։ Եվ մենք շատ շնորհակալություն ենք հայտնում պարոն Ծառուկյանից, որովհետև նա մեր քոլեջի համար, Գյումրու քոլեջի համար մի մեծ կառույց է կառուցում, որը պետք է տարերով հիշվի։ Հրաժեշտ տալով գյումրեցի մարզիկներին և մարզաշխարհի ներկայացուցիչներին, Գագիկ Ծառուկյանը խոստացավ, որ հաջորդ հանդիպումը շատ չի ուշանա։ Ընդամենը մի քանի ամիս հետո նրանք կհանդիպեն Գյումրիի օլիմպիական հերթափոխի պետական քոլեջի նորակառուց շենքի բացման հանդիսավոր արարողության ժամանակ։ Արամ Գրիգորյան, Լարաբեր։